Տեսեք, թե ինչ է ասվում Երեմիա 16:17-ում. «Որովհետև իմ աչքերը նրանց բոլոր ճանապարհների վրա է, նրանք ծածուկ չեն իմ երեսի առաջին, և գաղտնի չէ նրանց անօրենությունը իմ աչքերի առաջին»։ Ամեն ինչ բաց է Տիրոջ առաջ։ Նա քեզ կոչ է անում վերափոխել կյանքդ։ Եթե լսես նրա ձայնը, դու կհաղթես։ Վերադարձիր Հիսուսի մոտ։ Հիմա դադարիր մեղքի մեջ ապրել։ Աստված կփոխի քո կյանքը լույսով ու հույսով։ Դիտենք այս մարդուն, ով օրհնվեց։ Եկեղեցի գալուց չէի կարողանում քայլել, որովհետև ոտքս ցավում էր կողքիս շրջանում։ Մինչև այս ուրբաթ ցավը դեռ շարունակվում էր, բայց աղոթքից հետո հանգիստ քնեցի և ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերը սկսեցի նորմալ քայլել։ Եկեղեցի եկա առանց դժվարության ու խաղաղ վերադարձա տուն։ Ինչ օրհնություն է սա, փառք Տիրոջը։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այս մարդու հետ միասին հավատքով։ Այս պահին հանդիմանում եմ ամեն չարիք և ասում. «Դուրս արի Հիսուս Քրիստոսի սուրբ անունով»։ Բարձրացրու ձեռքերդ հավատքով, ոչ քո ուժով, այլ Տիրոջ շնորհով։ Փառք Տիրոջը։